Առաքիչների պատասխանը դու քո տեղով բան իրելու։ Մեր համայնի նշանակին։ Բայց ո՞նց համայն մելու չէ։ Արաշյադեն նորմալ $1000 փոխտաս, որ ասես սարքի գործերը համաձայնությունը դեռ չի օգնի։ Մերն ջանի, սպասի իրանք որոշենք, էլ ինչ եմ ուզում։ Դմբո։ Հապավեն անացի վրա աշկա դրել։ Ինչ, ասա համբարձում եմ, որ եկավ այդ ոտը ստամոքսից այդ կփոքի։